Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կրկին բարբաջել է չնայած հայկական կողմից միջանցկային դรามանбанությունը հերքող նույնիսկ ռուսական կողմից այդ հերքումը հաստատող հայտարարություններից հետո Ալիևը Գուբայշերջան կատարած այցի ընթացքում հերթական անգամ խոսել է միջանցքի մասին ավելին՝ նա Հայաստանից պահանջել է նշել Զանգեզուրի միջանցքի ծածման կոնկրետ ամսաթիվ։ Ադրբեջանի նախագահը Հայաստանի հարապետությանը նաև մեղադրել է կոմունիկացիաների ապաշրջապակման հարցում ոչ անկեղծ մտոչումներ ցույցաբեր Ես ասացի, որ մեզ ասեն մեր հողերը վերադարձնելու օրը, եւ մենք պատրաստ ենք կանգ առնել։ Ես այսօր նույն խոսքերն եմ ասում, հայտարարել եք այն օրը, թե երբ կբացվի Սանգեզորի միջանցքը, եւ այդ դեպքում խնդիրներ չեն լինի։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության արձագանքը Ադրբեջանի նախագահի լկտիախոսությունը ճուշացավ։ Արտաքին գերատեսչությունը գործընկեր կազմակերպությունների ուշադրությունն է հրավիրել Բաքվի ռազմաշունչ հայտարարություններին Հայաստանի ինքտիշխանության տարածքային ամբողջականության նկատմամբ ուժի կիրառման հստակ սպառնալիքներին Նախարարությունը եւս մեկ անգամ հիշեցրել է, որ մինչեւ այս ձերբերված եւ ոչ մի պայմանավորվածությունների մեջ Հայաստանի հարապետության կողմից Ադրբեջանի Միջանցք, Միջանցքային տرامբանության ուղի տրամադրելու որևէ պարտավորություն պայման չկա։ 2020 թվականի նոեմբերի 9-ին Երաքողմ հայտարարության մեջ արձանագրված է տարածաշրջանի բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերը ապահճրճա փակելու կողմերի պայմանավորվածությունը նույն հայտարարության բարձանագրված է որ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է Ադրբեջանի Արևմտյան շրջանների եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության միջեվ տրանսպորտային հաղորդակցության անվտանգությունը Երակոհ համաշխատանկային խումբը 2021 թվականի հունվարի 30-ին հրավիրված առաջին նիստի ընթացքում որոշում է կայացրել ստեղծել փորձագիտական երկու ենթախումբ, որոնցից մեկը երկաթուղային ավտոմոբիլային եւ կոմբինացված փոխադրումների, մյուս փոխադրումների ապահովման, ներառյալ անվտանգության, սահմանային մաքսային, սանիտարական, անասնապահական, ֆիտոսանիտարական եւ հսկողության այլ տեսակների հարցերը։ Հայաստանի հանրապետությունն ամենաբարձր մակարդակով մի քանի անգամ հայտարարել է, որ հետաքրված է տարածաշրջանի բոլոր տրանսպորտային եւ տնտեսական կապերը ապա շրջապահելու հարցով։ Այն ըմբռնում, որ Ադրբեջանի արևմտյան շրջանները Հայաստանի տարածքով ավտոմոբիլային եւ երկաթուղային կապեն ստանում, Ադրբեջանի հանրապետության Նախիջևանի ինքնավար հանրապետության, այսպիսով նաեւ Թուրքիայի հետ։ Իսկ Հայաստանը Ադրբեջանի տարածքով ավտոմոբիլային կապ Ռուսաստանի Դաշնության եւ երկաթուղային կապ Ռուսաստանի Դաշնության եւ ական հանրապետության հետ Հաղորդագրության մեջ հիշատակվում է նաև Ռուսաստանի Դաշնության փոխարչապետ Եռակողմ աշխատանքային խմբի համանախագահող Ալեքսեյ Օվերչուկի այն հայտարարությունը, որ Եռակողմ աշխատանքային խմբում միջանցքի հարց չի քննարկվում։ Եռակողմ աշխատանքային խմբի բոլոր մասնակիցները պայմանավորվել են, որ բոլոր ապաշրջափակող եւ նորից ստեղծված տրանսպորտային երթուղիները գործելու են, հարգելով այն երկրների տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը, որոնց տարածքով դրան անցնում են։ Ոստի Ադրբեջանի նախագահի հայտարարությունները իրենց բովանդակությամբ կապչուն են նոյեմբերի 9-ի, հունվարի 11-ի եւ նոյեմբերի 26-ի հայտարարությունների հետ։ Հակասում են Երակոգ աշխատանքային խմբում եւ Սոչիում ձեռքբերված պայմանավորվածություններին, հետապնդում են ապակառուցողական եւ սադրիչ նպատակներ եւ սպառնալիք են ապառնակում Հայաստանի հանրապետության տարածքային ամբողջականությանն ու ինքնիշխանությանը։ Սոնա Աբունց, Ֆրինյուս, Ազատլուրը։